Առաջին հայ ռադիոսովեր եթերում ֆուտբոլային մոլորակ հաղորդաշարը երթական ֆորտեն 1155-րդ թվարկումն է, որը վարում է Վաճիմ Բարիկյանը։ Եվ այսօր սիրով հյուրընկալել ենք նոա ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրեն Արթուր Սահակյանին, ով ի դեպ նախկինում հանդես է եկել մի շարք հայկական թիմերում, այն նաև Արցախում, Արցախը հետո վերանվանվեց դարձավ նոա, սա ի դեպ մեզ ձեզ տեղեկացնեմ, և ակումբի ռմբարկու թիմի լավագույն ֆուտբոլիստներից մեկին Մաքսիմ Մայրովիչին, ով հիմա 7 գնդակով երկրորդ տեղն է զբաղեցնում ռմբարկների ցուցակում։ Բնականաբար Մաքսիմի հետ խոսելու են ռուսերեն, իսկ մեր հարգարժան Արթուր Սահակյանի հետ հայերեն։ Արթուր, հիմա առաջին հարցս ուզում եմ ուղղել ձեզ և հարցնել թիմի մասին։ Նախ մի երկու խոսք ուղակի անվանման վերաբերյալ, որովհետև մեր ֆուտբոլասերների շատերը ասում են, որ ուրեմն Արցախը ինչի այդպես դարձավ նոա, այդ թիմի անունը ավելի նպատակահարմար կլիներ, բայց սա կապված է թիմի սեփականատերերի հետ, և հիմա ես ցանկանում եմ, որ դուք այդ պարզաբանումը տաք։ Ինչպես տեղյակ եք, դեկտեմբեր ամսին մեզ մոտ ներդնեցավ սեփականատերերի փոփոխություն, և ակումբի գնելու և վաճառելու այդ գործընթաց ընթացքում հանդիպեցին ակումբի նոր և նախկին սեփականատերերը, և ակումբի նախկին սեփականատերը ցանկություն հայտնեց, որպեսզի ռումբոլներ հիմնադիրներ, ցանկություն հայտնեց, որպեսզի Արցախանունը մնա իրեն, և նա ծրագրեր ուներ նոր ակումբ հիմնելու, իսկ նոր սեփականատերերը անկեղծ ասած ունեին իրենց պլանները և չեն ցանկանում ակումբը թողնել Արցախ անվանմամբ և ուզում էին վերանվանափոխել, սակայն մրցաշրջանի առաջին ամփոփից հետո հնարավորություն չկա ակումբի անվանափոխության, և այդ իսկ պատճառով մենք մինչև մրցաշրջանի ավարտը հանդես եկանք Արցախ անվանմամբ, որից հետո ըստ կանոնակարգի դիմեցինք և վերանվանեցինք ակումբը Արցախ անվանմամբ։ Արդյոք դուք հենց ակումբում եք եղել, հանդես եք եկել և Արցախում հիմա մնացել եք, սա շատ հարազատ կապի, ես այդպես եմ հասկանում, և հիմա երևի թե ես ենթադրում եմ շատ կարևոր տեղակատարում ունեք ակումբում, այդ մասին մի քանի խոսք խնդրում եմ ասեք, և նաև որ սա կարծում եմ երկարաժամկետ չէ, նախագիծ է նոա անվանումը կրող ակումբը, որովհետև մենք գիտենք, որ շատ-շատ նորաստեղծ ակումբներ կարճ կյանք են ունեցել, ես կարծում եմ, որ նույն բանը չի կատարվի նոայի հետ։ Ես շատ հպարտ եմ, որ եղել եմ այս ակումբի ակունքներից, և ինքս ներկայացրել եմ այս ակումբը հենց ներկայացման ժամանակ ակումբի, շատ լավ ակումբ էր, շատ բոլորը նվիրված և մեկ ընտանիքի պես, և նաև կրկնակի ուրախ եմ, որ այս ակումբը այնպիսի վստահելի ձեռքեր է փոխանցվել, որ ակումբը կարող է ծաղկել, զարգանալ, և ունենք բավականին երկարաժամկետ ծրագիր, այս տարի ավելի շատ կենտրոնացած ենք հիմնական թիմի վրա, քանի որ չունենք ինֆրաստրուկտուրա, բայց մինչև տարվա վերջ այն հարցը կլուծենք և փորձում ենք ստեղծել նոր ակադեմիա ֆուտբոլային, որովհետև ինչքան էլ ունենանք շատ լավ բասեզոն խմբում հանդես եկող թիմ, սակայն չունենալ ակադեմիա դա նշանակում է ոչինչ չունենալ, իսկ մենք խոսում ենք երկարաժամկետ ծրագրերի մասին, և ունենք բավականին լայնածավալ ծրագիր, որը փորձենք իրականություն դարձնել մոտակա տարիների ընթացքում։ Արդյոք գիտեք, շատ հազվադեպ է լինում, երբ մեր ֆուտբոլիստները դառնում են գործադիր տնօրեն, ու շատ լավ գիտեք, երբ ֆուտբոլիստների հոգեբանությունը և խաղային առանձնահատկությունները, հավանաբար իհարկե ֆուտբոլում անցկացրած կյանքը ձեզ նաև օգնում է այս ձեր նոր պաշտոնը։ Իհարկե, ես շատ հեշտ է ինձ համար, որովհետև ես հասկանում եմ, ինչ է պետք ֆուտբոլիստին, որպեսզի նա մտածեն իր մարզումների և լավ հանդես գալու մասին այդ տեսանկյունից, ինչպես նաև ես ունեմ հայացքները ֆուտբոլային ենթակառուցվածքների, ֆուտբոլային ակումբի ներքին կանոնակարգերի և ֆուտբոլային հարցերի շուրջ, որը ես տարիների ընթացքում ձեռք եմ բերել իմ փորձի արդյունքում, և շատ հաճելի է, իհարկե շատ հաճելի է, որ ֆուտբոլը թողնելուց հետո նորից կսիրած գործում ես, և մեծ հաճույքով կատարում եմ իմ պարտականությունները։ Շնորհակալություն Արթուր, իհարկե առաջի հանդիպումների մասին մենք դեռ խոսենք, իսկ ես հիմա ուզում եմ դիմել Մաքսիմ Մայրովիչին։ Մաքսիմ, значит, в списке бомбардиров ты сейчас на втором месте с 7 мячами, но я думаю, что ты на этом вряд ли остановишься и действительно будешь делать так, чтобы развить этот успех. Тебе как сейчас играется в новом клубе? Об этом, пожалуйста, скажи еще, вот в каких командах ты выступал в прошлом? Достаточно комфортно, я бы выделил больше всего самое приятное, что в России в многих командах на меня было давление из-за татуировок, из-за, ну, у нас в России есть такой
стереотип, что если ты набиваешь татуировки, то у тебя образ жизни какой-то иной, неспокойный, да, иной. Но я хочу разубедить всех, что это не так, что это просто хобби. Это... дань моде. Да, дань моде, вот так можно сказать. В России я играл давно в Кубани в премьер-лиге, потом в Чертаново, сейчас команда выступает в ФНЛ. Вышел вместе с ней со второй лиги в ФНЛ, как бы сказать, внес свою лепту в успех. Вот. И с 7 голами, конечно, надо продолжать, потому что есть парень, который забил 11. Конечно, всегда хочется быть первым, а не вторым. Поэтому делаю все возможное, от матча к матчу стараюсь забивать и подниматься в рейтинге бомбардиров. Максим, значит, у тебя уже серьезный опыт есть выступления в российском футболе? Очень сильно отличаются ведь чемпионаты, да, России и Армении? Ну, отличается, каждый чемпионат отличается друг от друга, но как бы в этом году в Армении очень хорошие добротные футболисты приехали, и чемпионат, я считаю, стал сильнее, и сколько разговаривал с людьми, говорят, что стал намного сильнее, и это чувствуется, потому что в каждом матче это серьезный поединок. Максим, знаешь, знаменитый в прошлом бразильский футболист Жаир Зиньо, когда его спросили, что такое футбол, он ответил очень коротко: футбол – это гол. Ты согласен с ним? Ну, возможно, да. Команда может играть намного лучше, но пропустив один гол, проиграть 1-0. Поэтому все складывается из голов в футболе. Как отношения в команде с игроками, с партнерами? Вы уже наладили? Атмосфера какая вообще? Очень хорошая атмосфера. Мы очень много времени проводим вместе, так как тренируемся не в Ереване. У нас минут 30 поездка на тренировку. С тренировки плюс очень много времени проводим, пока готовимся к тренировке. Поэтому полдня, можно сказать, мы проводим в коллективе. И хорошие, очень достаточные отношения. Нет никаких, как бывает, ни стычек, ничего такого. Поэтому да, все здорово. Максим, значит, мечта любого армянского клуба, который особенно играет в высшей лиге, это выход на Евролигу. Есть такие амбициозные планы? Ты бы хотел, безусловно, сыграть, ну, скажем, даже в отборочном турнире Евролиги? Конечно, это мечта не только армянского клуба, это и мечта нашей команды, и каждого из футболистов, которые у нас в команде. Потому что мы такие ставили задачи перед собой. Каждый, приходя сюда, понимал, для чего он приходит и что мы хотим сделать. Поэтому, конечно, очень хотелось бы сыграть в Лиге Европы. Да, спасибо. Артур, я сатен максимет за уцеси, а это авак нотусян масин зерцер агрей. Има тима патрастуме, ерку шат патрастанату халай. Уремен тима верельки, верельки апан. Эспес калай, кансер лоан, камац, камац, мотенуме арачатарнери. Амсицна ерекин, дук хаонек ур Артуи хет, мацакси даштум, ете чем скалай. Да, пешка. Это Чосуранс, ну и без Марсакси Даштон, Кавард Язрапат Чихалы, Гавати Харкусян, Ван Акумби Эд, Гори Мази, Чашат, Аргели им был Мискарен Барселяне, ну без Шат Хавак Нацрагерен, Гавата Дайн Писи Банево, ну и Скарачин Хумя Рашмисян, Масна Киснер Гарвай Артер. Вайс Даев, Новая Ихамар, Пацарик на Революционе, Артен, это Европа Лига и Масин Мен, Царуцецин, Дурс Гальмиан Камит Европа. И Маинчек Дух спасун, Айтара Чика Халаец. Մենք մեր առաջնությունը ենք դրել հաղթել բոլոր հանդիպումներին, որովհետև բոլոր հանդիպումները մեզ համար եզրափակիչներ էին, և ներկապային ունենք 3 եզրափակիչ այս տարի, ունենք Ուրարտուի հետ եզրափակիչ, ունենք Վանի հետ եզրափակիչ, և ունենք Արարատ Երևանի հետ եզրափակիչ. Շատ հաճելի է, որ առաջին խմբում հանդես եկող թիմերում այնպես կան այսպես կոչված զարգացման. Артур, Гавата, да, гитек. Вот, мы зашел в Джанин, да, сколько буквы, ахтес, паркес, бай.
այսինքն թիմը հավակնոտ ծրագրեր ունի։ Իհարկե, առան մենք ամբիցիոզ թիմ ենք եւ գնալով դուքերը կտեսնենք, որ մենք նորանոր հաջողություններ են գրանցել։ Արտուր, հիմա ես գիտեմ, որ ձեր թիմում տարեց ֆուտբոլիստներ չկան, եւ լեգիոներներ են ելեն, երիտասարդ եւ մեր հայազգի ֆուտբոլիստներն ելեն թիմի հավաքը նախկինում, հա, այդ ֆուտբոլիստը ներողություն նախկինում եւ հիմա էլ, չէ՞, թիմի հավաքը։ Թիմի հավաքը փորձառու ֆուտբոլիստ է, ով երկար տարիներ իր նախկին ակումբի, ես ինձ դա էլ նկատի ունեի, բալտիկա թիմի հավաքն է։ Այո, այսինքն այդ կազմը ընտրելիս դուք նկատի եք ունեցել ապագայի գործոնը։ Իհարկե, շատ բարձր ֆուտբոլիստներ չեք ունենալ, բայց թիմը պետք է լինի գործոնը ֆուտբոլիստներ։ Բնականաբար, իհարկե, երիտասարդները չեն կարող աշխատել։ Բնականաբար։ Մենք ունենք մի շարք գործոնը ֆուտբոլիստներ, եւ որոնք նրանք դերակատարում են։ Կարող եք առանձնացնել ապագայի միտված այն խաղացողներին, ովքեր դեռ աճելու ոչ մի խաղացողը չեմ առանձնացնի։ Դե դա բնական է, որովհետև մենք բոլորն էլ ապագայի միտված ֆուտբոլիստներ ենք։ Հիմա ես ուզում եմ նորից հարցս ուղղել Մաքսիմ Մայրովիչին։ Մաքսիմ, значит, чемпионат Армении, который я наблюдал в конце прошлого сезона, он был очень скоростным и напряжённым. Несколько скорости спали сейчас, по-твоему, или нет? Я вот смотрю игры, вот прошедший сезон, концовка особенно была очень напряжённой. Об этом я хотел бы с Артуром тоже поговорить. Да, не могу сравнить с тем сезоном. Ну, естественно, я не видел, да. Но вполне, я считаю, что когда приезжают более добротные футболисты, более обученные, я считаю, наверное, скорость падает, потому что добавляется мысль. Да, поэтому, это очень важно. Да. Мысль, да, безусловно. Поэтому, так как я играл в премьер-лиге в России, мне есть чем сравнить. И ФНЛ более, наверное, быстрый чемпионат, чем премьер-лига. Чем даже премьер-лига. Потому что это там интересно. Очень много мыслей, и у тебя есть больше времени на принятие решения. Ну, потому что там все зависит от класса все равно. Да. Максим, а значит, какие футболисты тебе больше по душе? Вот сейчас есть какие-то игроки, на которых ты не то что хотел бы равняться, но достичь каких-то высот, вот как они. Ты же еще достаточно молод. В футболе еще есть очень многое, что ты мог бы сделать. Да, много футболистов, так как я играю нападающего чаще. И, наверное, самый такой мне по душе – это Агуэро. Он такой же маленький, ловкий, и поэтому хочется... Конечно, хочется поиграть на хорошем уровне, и там, дай бог, в Англии, в Испании, в Германии где-нибудь еще не поздно, я считаю, потому что многие конечно, такие, как Роман Павличенко, уехали гораздо в возрасте старше меня. Да. А, ну, ты уже встречался с командами армянскими. Какая из команд вот тебе больше нравится, ее игровой почерк? Вот, например, ваш прежний соперник, Ванадзорская команда Лоры, мне, откровенно говоря, нравится. У них есть поставленная игра, интересные какие-то тактические ходы. Есть какая-то команда, с которой тебе очень интересно соревноваться? Ну, из тех команд, которые мы здесь играли, хоть и мы проиграли там Варрат Армении, который прошлый чемпион, я бы не выделил по игре. По игре мне больше запомнились Салашкерт. Я и ходил на Суперкубок, когда они играли с Варрат Армении. Они, вот у них, я считаю, есть какой-то почерк, какой-то стиль игры, какие-то отточенные элементы, которых я не видел в других командах. Да, это интересно, интересное наблюдение. Вот. И, ну, я считаю, все равно мы должны были их выиграть, но чуть-чуть не повезло, проиграли 1-2. Конечно, надеюсь, возьмем реванш в следующей игре у них. Спасибо. Արդու, հիմա բնականաբար յուրաքանչյուր մեր ակումբի համար շատ մեծ դերակատարում ունի, դա հիմնական գործոն է սեփական դաշտի, որովհետև մենք գիտենք առաջին խմբում, բարձրագույն խմբի առաջնությունում նույնիսկ կան թիմեր, որոնք իրենց դաշտը չունեն և անընդհատ շոր վարձակալությամբ են զբաղվել, նույնիսկ կան թիմեր, որոնք իրենց քաղաքում հանդես չեն գալիս. Սա շատ լուրջ մեծ խնդիր է. Նոան ունի իր առջև դրված նման խնդիր? Սա այն առաջին խնդիրներից մեկն է, որ մեր առջև դրված են. Եվ մենք, ինչպես մի քանի անգամ նշել ենք, մենք ցանկություն ենք հայտնել մեր տրամադրության տակ վերցնել մի քամ արձադաշտը. Եվ ֆեդերացիայի հետ համատեղ ծրագիր ունենք. Մենք ներկայացրել ենք մեր ռումանական ծրագիրը. Եվ այժմ պետք է սպորտի նախարարությունը փոխանցի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, որից երկու ֆեդերացիան պետք է որոշի, ընդունեն
բայց նախապես պայմանավորվածություն ունենք եւ մենք բավականին լայնածավալ ներդրումներ ծրագրի ենք ներկայացրել ՀՀՀ-ը, որը նրանց կողմից եւս ավանդական արժանացել է։ Արդյոք այսինքն ես հասկանում եմ, որ դա կլինի ձեր նովայի սեփական դաշտը, ոչ թե վարձակալման հիմունքներով, դա արդեն ձերը կլինի։ Շուտարանում եմ այդ հարցին պատասխանել, որովհետեւ տարբերակն եք ընտրել։ Մենք չենք ընտրել, տեսնենք, որը հարմար կլինի։ Մենք մեր կողմից պատրաստ ենք նույնիսկ գնելու մարզադաշտ։ Նույնիսկ գնելու, դա լուրջ ծրագիր է։ Իսկ մանկապատանեկան թիմերի առումով ինչ կասեք։ Ներկայումս ունենք մանկապատանեկան թիմեր, սակայն չունենք կոնկրետ ակադեմիա, չունենք մերը, մեր մարզադաշտերը, չունենք մեր համակարգված ծրագիրը, փորձում ենք ինչ-որ կերպ դերերս այս կապում զարգացում տալ, բայց դա լուծում չէ, լուծման համար պետք է կոնկրետ ակադեմիա, կոնկրետ ներդրություն, այն այդքանից հետո կարող ենք ասել, որ ունենք լավ մանկապատանեկան թիմեր։ Արդյոք ոչ մի ակում, ոչ մի թիմ չի գոյատևում, չի ապրում, չի զարգանում առանց հանդիսականների, առանց իր երկրպագուների։ Էս առումով ինչ կարող եք ասել նոյայի մասին։ Եթե դուք ներկա եք եղել մեր հանդիպումներին, դուք տեսածքել եք, որ մենք ունենք երկրպագուների որոշ բանակ, որոնք անկեղծ ասած քիչ չէ եւ բավականին աշխուժություն է նկատվում։ Կապը կա իրենց հետ։ Իհարկե կապը կա։ Մենք ենք այնպես անում, որպեսզի բավականին շատ երկրպագուներ ներգրավեն նորի շուրջը եւ մենք միջոցառումներ ենք ձեռնարկում եւ մեր վերջին միջոցառումը նորաստեղ ֆունդում է, որը բավականին հետաքրքիր է եւ որից հետո է երկրպագուների մենք ցանկություն ենք եւս ավելի լայնածավալ եւ ավելի մեծական միջոցառում կազմակերպել այդ ֆորմատի մեջ։ Շնորհակալություն Արտուր, իմ այսօրն Մաքսիմի հետ էլի մեր լուրջ հարցի մասին խոսել։ Մաքսիմ, значит, любая команда это её главный тренер. Тренер очень много зависит. Сейчас ты тренировался со многими тренерами, а сейчас вот, но как развиваются отношения с главным тренером? Очень хорошие отношения с главным тренером. Очень, я считаю, качественный тренер, многое дает. Даже можно сказать, что-то такое, что нигде нету. Даже команды. Так? Даже так. Мне это было, может быть, в детстве, там, многие упражнения, но сейчас, получается, достаю из багажа из своего. И это очень интересно, потому что чувствуется в игре, что помогает. Максим, значит, до прибытия в Армению и сейчас ты прибавил в игре? Как ты сам считаешь? Ну, я думаю, голы говорят за себя, что 7 голов уже забил и на этом не собираюсь останавливаться, что это показывает, что у меня есть прогресс. Да. Артур, если ты мне сепатан от на самом вопросе, то кого гей голов марча шатанкис? Я кем? Голов марча, ты кто не мой карва поймали, марча не стал, мой кого-то բավականի պրոֆեսիոնալ ազդավորություն է եւ իր հետ բերել է պրոֆեսիոնալ ազդակազմ։ Թիմում կա մեծ պրոգրես եւ մենք համբերատար հստակում ենք մարտին եւ սպասում ենք արդյունքներին։ Արդյոք ուզում եմ ձեզ հարցնել հատկապես, որովհետեւ դուք երկար տարիներ հայկական ֆուտբոլում եք, այդ մեկ տարվա պայմանագրերը, որոնք կնքում են եւ լեգիոներների հետ եւ արտասահմանցի մարզիչների հետ, ձեզ չի թվում, որ դա շատ կարճ ժամանակահատված է եւ չի պարտադրում մարդուն չի տրամադրում համապատասխանաբար? Օրինակ 2-3 տարվա պայմանագիրը ինձ թվում է ավելի նպատակահարմար, որտեղ դա ինչ-որ մի անլուրջ բան է ստացվում։ Միգուցե սա սուբյեկտիվ կարծիք է։ Միգուցե քաշկայս հիմա չեմ փորձի պայմանագիրը, պայմանագրին ես դա վերաբերում է ոչ միայն նոային, իդե։ Ոչինչ եմ ասել, բայց ես չեմ փորձի բակալիզերը բացել, որովհետև պայմանագրերում կան նաև կետեր։ Երկարաձգման վերաբերյալ որոշակի մրցանակային դեր բացելու, ուղղակի ինչպես դուք եք նախորդ մրցաշրջանի վերջին խաղից հետո մենք արդեն ֆորմացիա ճերաժարական տվեց, եւ մենք փաստի առաջ կանգնեցինք, եւ այդ կարճ ժամանակահատվածում մենք մարզիչների մարզի կտրուկի մեջ ենք, եւ բանակցությունների արդյունքում որոշեցինք մեկ տարվա պայմանագիր, այն ժամանակից առաջ չգնենք, այո, մարշական ձեռագիր, ականհայտ մարշական ձեռագիր, կարճական ձեռագիր, որը ֆուտբոլիստների փոխարինումներից եւ ֆուտբոլիստների ցանկացած մեկնարկային կազմակերպությունից
համամի տեք, որ հայկական ֆուտբոլի զարգացման համար այդ պայմանագրերը պետք է երկարաձգվեն բոլոր թիմերի համար, եմ ասում ակումբների, որովհետև սա ինչ-որ մի երևույթ է, որը չի նպաստում էլի ֆուտբոլի զարգացմանը, երբ որ մարդը գալիս է, նա պետք է իմանա, որ դա երկար ժամանակվա համար է տրամադրվում աշխատանքի։ Ես ավելի կարող եմ պրոֆեսիոնալ պայմանագրեր, այո, պրոֆեսիոնալ պայմանագրեր, ես այդ պայմանագիրը նշում եմ առում մեկից ավելի տարբեր պայմանագիր, պրոֆեսիոնալ պայմանագրում ավելի կենտրոնացած են մեկ տարվա, եթե իհարկե մեկ տարվա կնքվում, այդ մեկ տարվա ժամանակահատվածի վրա, պրոֆեսիոնալ պայմանագրին ինչու են խոսում, որովհետև եւ ֆուտբոլիստը եւ ակումբը պաշտպանված են։ Այո։ Եվ եթե մենք պրոֆեսիոնալ ակումբ ենք, պայմանագրի վերանալու պես մենք վերանայում ենք պայմանները եւ ավելի մոտիվացնող, ավելի լավ պայմաններով առաջարկում ենք։ Համաշխարհային պրակտիկայում են հայտի ֆուտբոլիստները երկար ավիա պայմանագրեր են կանխում 5-6 տարով, արդ թիմում կմնա մինչև 2022 թիվը, մինչև 2023 թիվը, սա մի քիչ ու այլ տրամադրություն է ստեղծում։ Բայց այդ ֆուտբոլիստներին բոլորս են ճանաչում։ Այո, դե մենք պետք է այնպես անենք, որ մեր թիմերն էլ ճանաչեն եւ մենք դուրս գանք արդեն միջազգային ասպարեզ լուրջ ծրագրերով։ Կամ ֆուտբոլի զարգացման է ծուղը, բազմաթիվ ճյուղեր կան, որոնք առաջնության մակարդակին հավասարազրույց են։ Շնորհակալություն։ Մաքսիմ, ты знаешь, что, в общем-то, для любого нападающего это важно, когда люди, болельщики идут смотреть конкретно на его игру. Вот он бомбардир, и все ждут, что он опять забьет. Поддержка болельщиков, безусловно, очень важна. И нам всем очень хочется, чтобы трибуны всегда были заполнены. Ты уже ощущаешь вот эту поддержку команды и тебя? Конечно, когда, образно говоря, ты забиваешь, у тебя идет игра, ты чувствуешь себя более уверенно от матча к матчу. И когда болельщики ждут от тебя этого, даже возьмем, у нас есть Инстаграм, там пишут, кто забьет, и когда ты видишь свою фамилию, тебя это еще больше подстегивает. Хочется оправдать ожидания людей, которые приходят на футбол, чтобы видеть не голы. Да. Мы уже говорили с Артуром о предстоящих матчах. Ну вот кубковый матч будет очень интересным. На кубок настроены ребята или как? Взять кубок в этом году уже. Конечно, настроены. Это попадание же в Лигу Европы. Поэтому его взять, это будет очень хороший результат, я считаю. Ну, соперники очень сильные. Это Арарат Армения, там играют и другие. Все очень хотят взять кубок. Все хотят, мы тоже хотим не меньше, поэтому и не меньше шансов у нас взять его. С командой, которую сейчас играем, вроде и первая лига, но всегда такие матчи очень тяжелые, потому что они настраиваются у нас вдвойне, потому что они понимают, что они играют с клубом премьер-лиги. Но я не думаю, что мы будем настраиваться как на слабую команду. Выйдем как с командой с любой премьер-лиги играть и должны выиграть эту игру и пройти одну вторую. А там уже с кем будем играть, это уже второе дело. Спасибо. Արտուր, ժամանակից առաջ չանցնենք, բայց Նոան կարող է առաջին քարյակում տեղ զբաղեցնել, ի՞նչ է կարծում։ Խնդիրը առաջին քարյակը չէ, խնդիրը եվրոպական մրցաշարերին մասնակցել։ Կարող է քարյակում հայտնվել, սակայն չմասնակցել։ Մեր խնդիրը մասնակցելն է եվրոպական խոշոր մրցաշարերին, նրանց մեկին ձեռքբերելը, ներկայումս թիմը գտնվում է 6-րդ զոնականում, ներկայումս առաջնության մրցաշարային ամուսակում մենք առաջին մրցաշարականից հետ ենք մնում 6 միավոր։ Այո, դա երկու հաղթանակ է։ Դա երկու հաղթանակ է, բայց բավականին հետաքրքիր առաջնությունը եւ չես կարող կանխագուշակել, թե խաղը ինչպես կավարտեն։ Չկա ընդգծված առաջատար։ Եվ դա լավ է ինտրիգի առումով։ Դա առաջնություն, բավականին հետաքրքիր առաջնություն։ Դե կրկին արդեն որևէ անգամ հույս հայտնենք, որ մեր տրիբունաները այնուամենայնիվ լեփլեսում լինեն։ Եվ մարզասերները կան, տենտես կա այնպիսի, որ բոլոր թիմերն են կարողանում։ Կարծում ժամանակի ընթացքում հաջող ելույթների հետ պայմանավորված իհարկե կլինեն նաև նոր երկրպագուները։
Սերները շատ բուրն են աջակցելու վանակում։ Մենք շատ ուրախ կլինենք, որ մեր երկրպագունները ներկա գտնվեն բոլոր հանդիպումներին, ոչ միայն մեկ կարող ձեզատվել չեն։ Ցանկանում եմ, որ բոլորը սիրեն ֆուտբոլը, երկրպագին իրեն սիրելի ակումբին, քաջալեր են ֆուտբոլիստներին, և մենք այդ դեպքում կունենանք հաջողություններ ակումբային մակարդակով։ Ինչը շատ կարևոր է, որովհետև Максим, а что бы ты сказал напоследок нашим любителям футбола и вот вашего клуба? И я думаю, что уже появятся, так сказать, поклонники твоей игры, которые специально будут приходить и ждать, чтобы ты забил гол в очередной игре. Я буду только счастлив, если появятся такие. И, конечно, хочется побольше видеть людей на трибунах, потому что после России здесь очень пусто на трибунах. Да, пусто, это очень большая проблема. Я не знаю, так как билеты вроде как бесплатные почти на все матчи, где-то там вообще 200-300 драм. Да. Это вообще копейки даже. Это символическая чисто сумма. Да, и прийти те же полтора часа всей семьей, посмотреть там с девушкой. Я думаю, что было бы интересно, так как в этом году чемпионат стал намного сильнее. И не бывает каких-то неинтересных матчей, везде обилие голов, интересная игра и новые лица, новые люди, которые, может быть, в дальнейшем появятся в других чемпионатах, которые потом люди посмотреть по телевизору. Спасибо, Максим. Мы желаем тебе успехов на этом поприще бомбардирства. Спасибо. Артур, мэнк, алартецинг мэч. Зависи картина вот мэч. Еркар Пагунеля, футболи, Еврадио Солнеля. Подкирацун калмэцин новарей масын. Ким авэли мод тарсавиэнс. Кафнаэс карчин аорту мэцэто. Болор дэпкерюм картина вот. Эякан инчур мибан мэнк алартецинг мэч. Радио Солнерин зэс санканам мэнк. Ամենայն հաջողություններ, որովհետև ամեն հայկական ակումբ յուրաքանչյուր անկախ անվանումից, անկախ ծրագրերից ու նպատակներից, դա ամենը մերն է, և մենք ցանկանում ենք հաջողություններ ակումբային ֆուտբոլի զարգացման առումով, շատ կարևոր է իհարկե դա հայկական ֆուտբոլի համար։ Շնորհակալ ենք հրավերի համար, և մենք մեր հերթին կփորձենք արդարացնել երկրպագուների զբոսանքները։ Շնորհակալություն, հարգելի ռադիոսոներ, ձեր անունի շնորհակալություն եմ այտնում նոր ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրեն Արթուր Սահակյանին և թիմի ռմբարկու Մաքսիմ Այրովիչին, որ նրանք այս զարված շրջանում պատրաստում են թիմը նոր պատասխանատու խաղերին, ժամանակը տան եկան և ծրուցեցին մեզ հետ։ Այսքանով էլ ավարտում ենք ֆուտբոլային մոլորակ հաղորդաշարի հերթական ֆորտեն 1155-րդ թվարկում, որը վարեց Վադիմ Բարիդանը, հաջորդ կիրակին ժամին, կհանդիպենք ռադիո Հայի եթերում առայժմ։